Վերլուծություններ, խնդիրներ, պատասխաններ։ Հայաստանի Հանրապետությունում մարզերի կառավարման մարմինը մարզպետարանն է, որի լծակներում են կենտրոնացված մեծ ու փոքր բնակավայրերի և դրանց համար կենսական նշանակություն ունեցող հիմնական ոլորտների զարգացման ու առաջընթացի հանգույցները։ Մի խոսքով, մարզպետարանի աշխատանքից մարզում կախված է ամեն ինչ, կամ գրեթե ամեն ինչ։ Իսկ մարզպետարանի գործունեությունն այստեղ աշխատող մարդկանց ամենօրյա աշխատանքն է, այստեղից հետևություն։ Մարզպետարանի աշխատակազմի յուրաքանչյուր անդամի դրսևորումից կախված է մարզի զարգացման դրական կամ բացասական վեկտորը։ Ինչ ուղղությամբ, դրական թե բացասական, ու ինչ արագությամբ է սլանում այս վեկտորը, ինչ խոչընդոտների է հանդիպում իր ճանապարհին ու արդյոք միշտ են համապատասխան աշխատատեղեր զբաղեցրած մարդիկ իրենց գիտելիքներով, հմտություններով ու կարողություններով համապատասխանում զբաղեցրած պաշտոնին։ Մարզպետարան դիմաց բազմաթիվ լորեցիների կարծիքով այս կառույցը բավականին հասանելի է քաղաքացուն։ Պատասխանները հստակ են ու սպառիչ, վեկտորն այստեղ դրական է։ Սակայն մարզպետարանի աշխատակազմի հիմնախնդիրը միայն քաղաքացիներին քաղաքավարի պատասխանելը չէ, որոշ խորքային գործառույթների ու դրանց ներդրման ու ճիշտ ուղղորդման պարագայում քաղաքավարությունից զատ պետք է ցուցաբերել արհեստավարժություն։ Հիմնականում կրթական ու սոցիալական կառույցներին վերաբերող վերջին բարեփոխումը, մանկատների ու ներառական դպրոցների վերակազմավորումը իր դրական, բայց թերևս ավելի շատ բացասական դրսևորումներով կրթական հաստատություններում բացասական երևույթների վեկտորներ առաջացրեց։ Ինչ է անում մարզպետարանի աշխատակազմն այս երևույթի հետևանքները մեղմելու ուղղությամբ և արդյոք արդարացված էր հատուկ դասյարակության, խնամքի ու կրթության կարիք ունեցող երեխային արդեն ներառական դարձած դպրոց ուղարկելը։ Արդյոք բացի ֆինանսական հաշվարկներից կատարվել են նաև հոգեբանական հաշվարկներ, ուր է տանելու մեզ այս վեկտորը։ Սոցիալական ու կրթական ոլորտների հատման խաչմերուկները շատ են, որտեղ կրթություն, այնտեղ սոցիալական խնդիրներ ունեցող երեխաներ։ Ու եթե նրանց մի մասի համար ցավոտ խնդիրը նոր միջավայրին ինտեգրվելն է, ապա մյուս զգալի հատվածի համար իրենց փոքրիկ բնակավայրում ուղղակի կրթական հաստատություն ունենալն է։ Խոսքը համայնքների խոշորացման հետևանքով որոշ բնակավայրերում մանկապարտեզների կրճատման մասին է։ Այս և նմանատիպ դժվար ու շուտափույթ լուծումների դրական վեկտորներ պահանջող խնդիրները մարզպետարանի ու նրա անձնակազմի աշխատանքն են։ Արդյոք այս կառույցն ու նրա աշխատակազմն իզորու են գլոբալ խնդիրների բարդ գծապատկերում դրական վեկտորներ որսալ։ Հարցերը շատ են, պատասխանները հուսանք դրական ուղղվածությամբ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Խոշորացման արդյունքում բավականին լուրջ խնդիր է առաջ եկել, այսինքն մի քանի գյուղ միացել են ու նախակրթարանների հարցը դարձել է իսկապես օրհասական։ Շատ-շատ բնակիչներ, գյուղական համայնքի ներկայացուցիչներ մեզ դիմել են, որ իրենք ուղղակի երեխաներին մանկապարտեզ տանելու հնարավորություն չունեն, եթե նույնիսկ ունեն, ապա այնքան հեռու է, որ ցանկալի չէ։ Ինչ է անում դրա համար մարզպետարանը ու արդյոք հաշվարկվել են այդ խնդիրները, որ պետք է առաջ գային։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Իրոք, որ խնդիրները շատ-շատ են, բայց յուրաքանչյուր խնդիր ունի իր լուծման ճանապարհը, ունի իր մոտեցումները։ Ուղղակի մենք այստեղ պետք է հասկանանք, թե ինչպիսի մոտեցում պետք է ցուցաբերենք խնդիրներին լուծում տալու համար։ Բնականաբար համայնքների խոշորացման արդյունքում խնդիրներ կան և կլինեն, բայց համայնքների խոշորացումը ինքնանպատակ չի եղել։ Կոնկրետ այսօր մեր մարզում մենք արդեն ունենք 11 խոշորացված համայնք, որից մեկը 2016 թվականին դա Թումանյան խոշորացված համայնքն էր, Հանրապետությունում Միջայլոց առաջիններից, և այս տարվա նոյեմբերի 5-ին մենք ևս ունեցանք 10 խոշորացված համայնքներ։ Եվ 10 խնդիր։ Տեսեք, խնդիրները ավելի շատ են, անգերց ասած, խնդիրները ավելի շատ են, բայց ես ինչպես սկզբում նշեցի, որ համայնքների խոշորացումը ինքնանպատակ չէր, անգերց ասած մի փոքր բառը ինքը այսպես առաջացնում է այլ մոտեցում, ինքը ոչ թե համայնքների խոշորացում է, այլ ընդամենը ինքը համայնքների միավորում է, և այստեղ ավելի շատ խնդիրները կապված են ֆինանսական ռեսուրսների կառավարման և ծառայությունների մատուցման հետ։ Եթե մենք ունեինք 113 համայնք
նախկինում եւ ունենինք ընդամենը 65 մանկապարտեզ ամբողջ մեր 113 համայնքներում ընդ որում այդ մանկապարտեզների մեծ մասը դու գիտեք որ քաղաքային քաղաքներում էր Վանաձորում, Ալավերդիում, այսինքն գյուղական շրջաններում մենք ունենինք ընդամենը 40 մանկապարտեզ, ընդամենը 105 գյուղական համայնքներում այստեղ ուղակի մոտեցումները փոխել էր բերել։ Մեր մանկապարտեզները դեռևս այսօր էլ, ես պետք է նաև նշեմ ցավոք սրտի, կարծեք թե 5 խորհրդային մոտեցումներով են դեռևս աշխատում։ Եթե մենք այսօր նայենք այն կարգերը, որ գործում են մանկապարտեզներում, իհարկե փոփոխության ենթարկված են, սա իմ անձնական կարծիքով եմ ես ասում, բայց դեռևս մոտեցումները հին են։ Հիմա տեսեք կոնկրետ Բոտկոր համայնքը, որը փոքր գյուղական բնակավայրերից է բաղկացած։ Մենք շատ երկար ենք քննարկել, ինչպես անենք, որ Մոտկոր համայնքում մենք ունենանք այնպիսի մատչելի ծառայություններ, որ մեր երեխաները նախակրթարաններից օգտվեն։ Ընդ որում, սա շատ կարևոր է նաև բնակության ներքին միգրացիայի համար, որտեղ բնականաբար ծնողը չտեսնելով գյուղում նախակրթարան չտեսնելով նորմալ դպրոց, բնականաբար այո, մնալու ցանկություն չունի եւ ամենաառաջնահերթ խնդիրներից մեկը սա է։ Ուրեմն Լոռու մարզպետարանի, Լոռու մարզպետի եւ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի տնօրինության հետ բանակցությունների արդյունքում որոշվեց այլընտրանքային մոդել Մոտկորի գյուղերում։ Այսինքն այդ մոդելը գործում է 10-ից 15, 0-ից մինչև 6 տարեկան երեխաներ ունեցող համայնքների համար։ Իսկ մեր համայնքները, ավելի շուտ արդեն բնակավայրերը, այդ չափորոշիչներին համընկնում էին։ Եվ մենք փաստորեն ունեցանք այսօր Մոտկորի, ուրեմն 7 համայնքներում, բոլորում մենք այսօր ունենք փոքր մանկապարտեզներ, բոլոր 7 բնակավայրերում։ Սա ձեզ այն օրինակը, ինչպես մենք կարողացանք այդ այլընտրանքային մոդելով լուծել խնդիրը։ Հիմա մենք դա նախատեսում ենք նաև Ալավերդի խոշորացված համայնքի համար։ Ես պետք է նշեմ նաև, որ մենք ունենք մեկ այլ մոդել, որ իրականացնում ենք Save the Children միջազգային երեխակենտրոն կազմակերպության հետ։ Մենք Հայաստանի Հանրապետության կառավարությունը տարիներ առաջ դպրոցներին կից սկսեց ստեղծել նախակրթարաններ 4-6 տարեկան երեխաների համար։ Եվ այսօր մենք մեր մարզում ևս ունենք բավականին մեծ թվով նմանատիպ ուրեմն մանկապարտեզներ, վերջերս էլ մենք ևս 2 համայնքում, ուրեմն Արջուտում եւ Գեղասարում բացեցինք նմանատիպ մանկապարտեզներ։ Նախկինում ևս, եթե չեմ սխալվում, մենք 15-16 հատ ունեինք։ Այսինքն, երբ որ առաջանում է խնդիրը, դու պետք է մտածես խնդրի լուծման ուղղությամբ։ Ձերքերը ծալած նստելով, որ խնդիրը ինչպես պետք է լուծվի, այլը տեղի չի շարժվի։ Ի վերջո համայնքը ինքը բնակչությանը ծառայություն մատուցելու համար է ստեղծված։ Եվ ես սկզբում նշեցի նաև ֆինանսական կոնսոլիդացիա, չէ՞։ Այսինքն մենք ունեինք համայնքներ, որ ժողովրդի հավաքած հարկերի 80%-ը աշխատավարձ էր տրվում։ Բայց հիմա գործազրկությունն է ավելացել։ Գործազրկությունը, ուրեմն մենք պետք է իրերը կոչենք իրենց անունով։ Եթե մենք ուզում ենք համայնքներում լինի որակյալ եւ մատչելի ծառայություններ, ուրեմն պետք է որոշ խնդիրներ առաջանան։ Եթե մենք ուզում ենք, որ ամբողջ համայնքի հավաքված հարկերը գնան ընդամենը 5-6 հոգու աշխատավարձ, ուրեմն պետք է նայենք այս տեսանկյունից։ Այստեղ մոտեցումների խնդիր կա։ Ընդհանրապես յուրաքանչյուր փոփոխություն, ավելի շուտ բարեփոխում միշտ լինում է ցավոտ։ Ինքը ունենում է նաև իր բացասական կողմերը, բայց այստեղ պետք է ծանր ու թեթև անես։ Այդ բարեփոխումը ինչքանով կլավացնի բնակչի կյանքը, ինչքանով ծառայությունների մատուցման որակը կարող է ինքը բարձրացնել եւ ինչ կշահի դրանից համայնքը։ Պարոն Սարգսյան, ծանր ու թեթև արվել է մինչև խոշորացումը, թե խոշորացումից հետո խնդիրների առաջացումից հետո։ Միանշանակ ծանր ու թեթև արվել է մինչև խոշորացումը, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում 2016 թվականին ընդամենը 3 խոշորացված համայնք մենք ունեցանք՝ Տաուշի մարզում, Լոռու մարզում եւ Սյունիքի մարզում։ Եվ հենց այդ համայնքներում ավելի շուտ կատարվող աշխատանքների հիման վրա նաեւ որոշակի եւ դրական կողմերը եւ բացասական կողմերը փորձագետների կողմից իրենք գնահատվեցին, թույլ եւ ուժեղ կողմերը, ռիսկերը ամբողջությամբ ուրեմն վերհանվեց եւ բնականաբար այն խնդիրները, որոնք ծագել էին նախորդ խոշորացված համայնքներում, փորձի արվում լուծել նոր խոշորացված համայնքներում, այսինքն որպեսզի այն թերությունները, որոնք կային նախորդի ժամանակ, ներկայումս չկրկնվի։ Գիտեք, ինքը շատ դժվար է այս ճանապարհը ընտրելը։
Եվ ի վերջո աշխարի բոլոր երկրները, մասնավորապես զարգացած երկրները գնացել են այս ճանապարհով։ Իմ խորին համոզմամբ սա առաջին փուլն է։ Հետագայում ևս լինելու է երկրորդ փուլ, երրորդ փուլ, ևս լինելու են խոշորացումներ։ Դա արդեն կյանքը ցույց կտա, բայց ես մի բանում համոզված եմ, որ մենք ճիշտ ճանապարհ ենք ընտրել, որովհետև խոշորացումը իր հետ բերում է բավականին շատ դրական միտումներ։ Եվ բացասական։ Ես ուզում եմ բացասականը հասկանամ, ուղղակի խնդիրներ, ոչ թե բացասական, այլ ուղղակի առաջացնում է որոշ խնդիրներ։ Եթե այստեղ խոսքը գործազրկության մասին է, ինչպես դուք նշեցիք, ես կարող եմ էլ թվային լեզվով խոսել, եւ նորից Թումանյան խոշորացված համայնքի մասին մենք կարող ենք խոսել։ Այնտեղ մաքսիմում կարող են 6 գյուղական համայնքներում միասին լինել մոտավորապես 10-ից 12 կրճատում։ Քիչ է մեր մարզի համար։ Մեր մարզի համար նայած քիչ է ինչ տեսանկյունից, բայց մյուս կողմից խոսքը վերաբերվում է գյուղում ապրող գյուղացի մարդուն, որը կարող է զբաղվել այլ աշխատանքներով կամ թողնել հեռանալ։ Եվ ի վերջո ես չեմ կարծում, որ կթողնեն կհեռանան, որովհետև ես համոզված եմ, որ այդ մարդիկ սիրում են իրենց գյուղը, եւ բոլորն էլ ըմբռնում են մոտեցել այդ խնդրին, որովհետև ես նորից եմ կրկնում, եթե դու կարող ես ենթադրենք 2 միլիոն մեկ հոգուն տրվող աշխատավարձը ավելի ճիշտ ծախսել համայնքին ծառայություններ մատուցելու համար, եւ դրանից կշահի համայնքը եւ ոչ թե մեկ, այլ մի քանի տասնյակ մարդ, այստեղ պետք է խնդրին մոտենալ այդ տեսանկյունից։ Հիմա բնականաբար նույն հարցը կարող եք տալ կրթության ոլորտում, նույն հարցը կարող եք տալ պետական կառավարման ոլորտներում, բայց վերջապես մենք պետք է հասկանանք, որ մեզ պետք է որակ, ոչ թե քանակ։ Սա գոնե ես այդ կարծիքին եմ, որովհետև եթե դու ամենտեղ որակը դնում ես մի կողմ եւ աշխատում ես քանակական տեսանկյունից, այդ խնդիրը երբեք լուծվել դրական առումով չի կարող։ Այսինքն դու ունենալու ես այն, ինչ ունես, դոփելու ես տեղում։ Նույնը դա համայնքների դեպքում էր։ Մեր փոքր երկրում մենք ունենք 915 համայնք, 915, իսկ դա արդեն բավականին մեծ։ Մենք ունեինք 100, 200, 300, մենք 500 համայնք ունեինք միջև 500 բնակչությունով։ Ասացեք ինձ, խնդրեմ, այդ համայնքի ղեկավարը ինչ ծառայություններ կարող էր մատուցել իր բնակչին։ Գրեթե ոչ մի։ Պարոն Սարգսյան, մեր աշխատանքային թիմը շրջում է մարզի տարբեր քաղաքներում, ու հասարակության կարծիքը, հասարակության հարցերը ու բարձրացած խնդիրները մենք ուզում ենք հասանելի դարձնել նաև ձեզ համար։ Ունենք հարցեր, որ ուղղված են ձեզ, կամ խնդիրներ, որոնք բարձրացվել են, կցանկանամ ներկայացնենք առաջինը։ Մեծ սիրո։ Խնդիրներ։ Ընդանուր հարցեր են, ինչ որ բոլորին է հուզում բնակչությանը, որովհետև այս օրվա պարագով նոր տարվան մոտեցումների, թանգացումների իմաստը չեմ տեսնում, որովհետև բնակչության ձեռքին այսօրվա դրությամբ այնքան էլ ֆինանսավորում չկա, բայց բոլորն էլ ցանկանում են, որ հնարավորին չափ անցկացնեն նոր տարին այնպես, ինչպես իրենք են ցանկանում։ Պատասխաններ։ Սոցիալական հիմա կասեք, կապ չունենք, չէ՞։ Մեկը մյուսի հետ ուղիղ առնչվում է։ Սոցիալական խնդիրները լինում են համայնքներում, շատ բնական է, եւ ուղիղ կապ ունեն սոցիալական խնդիրները, ինչու՞ չէ, նաեւ համայնքների խոշորացման հետ։ Առաջինը, համայնքի ղեկավարը իր մատուցած ծառայությունների մեջ նաև սոցիալական ծառայություն է մատուցում իր ազգաբնակչությանը։ Տարբեր ձևերով, դրանք կարող են լինել սոցիալական օգնություններ եւ այլ եւ այլն, որը ինքը մատուցում է ծառայությանը։ Հիմա ես ձեզ ասեմ նաև, որ սոցիալական ծառայությունների մի մեծ փունջ ասնում է համայնքներին։ Մենք տարածքային զարգացման կառավարման ուրեմն օրենքի նախագիծն ենք ստացել եւ հայեցակարգը, եւ այդ հայեցակարգով եւ նախագծով բավականին մեծ գործառույթներ, մասնավորապես սոցիալական ոլորտում, ասնում են համայնքներին, եւ սա բավականին ճիշտ քայլ էր մեր կառավարության կողմից։ Իմիջայլոց ասեմ, որ առաջարկների մեծ մասը եղել է Լոռու մարզից, եւ այն ծառայությունները, որոնք մատուցում էր մարզպետարանը ներկա պահին, այդ ծառայությունների մեծ մասը ասնում է համայնքներին։ Հիմա օրինակ դուք նախակրթարանների մասին, չէ՞, ասացիք։ Ի վերջո ես նշեցի, որ ծնողների ընդհանրապես մեր բնակչության մեծ մասը համայնքներից հեռանում է նաև այդ պատճառով, հենց սոցիալական խնդիր չլուծելու պատճառով։ Իսկ սոցիալական փունջը դա շատ մեծ է, սկսած երեխայի հագուստ առնելուց, ինքը հենց սոցիալական խնդիր է։ Հիմա
Իսկ սոցիալական խնդիրը ավելի հեշտ լուծում է խմբային տարբերակով, քան անհատական։ Մոտեցման մասին չի խոսքը, խոսքը լուծումների մասին է։ Այսինքն մեր համայնքները ունենում են վարչական ղեկավարներ, վարչական ղեկավարը հենց տեղում կարողանում է իր բնակավայրի խնդիրները վերհանել։ Կա ավականի, որը գրեթե բոլոր գյուղերը ունենում են բնակավայրերը, ունենում են ներկայացուցիչներ։ Այսինքն այստեղ կառավարումը այնպիսի մեխանիզմների վրա է դրած, որ համայնքի ղեկավարը ինքը միանձնյա ինչ-որ որոշումներ կայացնելու եւ այլն չի կարող, որտեղ գործում է ավականի տարբեր բնակավայրերից, եւ սա այն ինքնանպատակ չէ, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա ճիշտ ներկայացնել իր համայնքի խնդիրները։ Պարոն Սարգսյան, հասարակության շատ մեծ լայն շերտ գրեթե անընդհատ դիմում է թե մարզպետարան, թե լոռու մարզպետին ու առհասարակ համայնքապետերին ընդունելությունների ժամանակ քաղաքացիներին, ու գրեթե բոլոր խնդիրներն ու հարցերը սոցիալական բնույթի են լինում։ Չեք կարծում, որ ավելի լավ է օգնություն չտալ, բայց ստեղծել պայմաններ, որ մարդիկ այդ օգնության կարիքը չունենան, քան թեկուս ինչ-որ մի շերտի օգնություն տրամադրել ու ոչինչ չանել աշխատատեղեր ստեղծելու կամ բացել։ Ինչ է անում մարզպետանը դրա համար։ Դուք ակամայից հիշացրեցիք չինական ասացվածքը, որ ավելի լավ է ձուկ բռնելը սովորեցնել, քան ձուկը տալ։ Քան ձուկը տալ։ Ես ասեմ, որ սա մեր կարգախոսն է, մարզպետարանի կարգախոսն է։ Գիտեք, հիմա ուղղակի որոշ բաներ խառնվել են իրար։ Եթե տեսեք, այսօր մարզպետարանը նաև ծառայություն է մատուցում։ Այն դեպքում, երբ որ մարզպետարանը իր գործառույթներով պետք է իրականացնի տարածքային կառավարում։ Զուտ։ Այո, այսինքն այն, ինչից որ դուք հարցի սկիզբը նշեցիք, դա հենց համայնքային ծառայության խնդիր է։ Եվ հայեցակարգով նաև եւ քաղաքացիների ընդունելությունը եւ քաղաքացիների խնդիրների լուծումը, այսինքն սոցիալական բլոկը ըստ էության, տրվում է համայնքներին, որպեսզի այո մարզպետարանը այն առաքելությունը, որը ունի, ինքը ըստ էության իրականացնի մարզերում։ Բնակիչների ընդունելությունը եւ ընդհանրապես մարզպետարանի թափանցիկությունը այսօր դա ես չէ, որ պետք է ասեմ, բնականաբար դա բոլորն են նկատում, եւ մանավանդ ընդունելությունների ժամանակ, եւ մարզպետի մոտեցումը, եւ ընդհանրապես մարզպետանի աշխատանքի մոտեցումը, մեր թափանցիկությունը, քաղաքացիների հետ բարվելակերպը, ճիշտ է, ես մի քիչ անհարմար եմ զգում, որ այս մասին խոսում ենք, որտեղ դա բնականաբար պետք է լինի, բայց ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, եւ մեր մոտեցումները այլ են։ Եվ այո, դա մեր ղեկավարի ուղիղ պահանջն է, եւ թափանցիկությունը, եւ քաղաքացիների հետ բարվելակերպը, որովհետեւ կա մտածելակերպի խնդիր, երբ որ սոցիալապես անապահով մարդը մտնում է մարզպետարան, նա ինչ որ հույս ունի, որ այնտեղից կստանա ինչ որ օժանդակություն, ընդ որում կարևոր չի դա լինի ինչ որ գումարի կամ, չգիտեմ, սննդի կամ հագուստի տեսքով։ Ինչ վերաբերվում է այդ օգնություններին, ես լրիվ ձեզ հետ համաձայնեմ։ Այո, վերջապես ժամանակն է, որպեսզի ոչ թե մենք ժողովրդին տանք պատրաստի հագուստ, պատրաստի սնունդ, այլ կարողանանք այնպիսի պայմաններ ստեղծել, նույնիսկ չդիմեն, որ նույնիսկ չդիմեն, որը այո, հենց կոչվում է աշխատատեղ։ Եվ ես պետք է ձեզ ասեմ, որ այսօրվա կառավարության քաղաքականությունը տանում է հենց դրան։ Բիզնես պլանները իրենից ներկայացնում են աշխատատեղերի ստեղծում, բիզնես պլանները իրենցից ներկայացնում են քաղաքացու համար ստեղծել պայմաններ, որպեսզի ինքը զբաղվի ինչ-որ մի գործով, իսկ գործով զբաղված մարդը բնականաբար ինքը իր գործի արդյունքներից կստանա իր եկամուտները։ Նույնը գյուղերում, գիտեք, գյուղերում ես մի փոքր զարմանում եմ, որ ախր կա գյուղերում աշխատատեղեր կան, այդ աշխատատեղը հողն է, այդ աշխատատեղը անասուն պահելն է, այդ աշխատատեղը մեղվաբուծությամբ զբաղվել է, նույնիսկ ես ձեզ ասեմ, կարելի է անտարից վայրի հատապտուղ հավաքելով ինչ որ մի սեզոնային զբաղվածություն մարդիկ ունենալ։ Չեմ կարծում, որ գյուղացին չի անում, ուղղակի շատ դեպքերում էլ անում։ Մեր ժողովուրդը, ես ինքս գյուղից եմ, ես կապ ունեմ գյուղի հետ, եւ այսօր ես գիտեմ, որ բավականին շատ քիչ են անում։ Ես կարող եմ օրինակ բերել, ճիշտ է, տարեստարի մեր գյուղում վարելահողերի, մեր եւ գյուղում եւ ամբողջ մարզում վարելահողերի թիվը ավելանում է, որը
խոսում է արդեն զբաղվածության մասին, շահագրգռվածության մասին։ Պետք է շահագրգռել նաև պետական կառույցների կողմից։ Պետական, ուրեմն Հայաստանի Հանրապետության կառավարությունը տարիներ շարունակ գյուղացիներին տրամադրում է եւ վառելի, եւ սերմացու, եւ ինչու՞ չէ արտադրանքն են ընդունում, ես չեմ ասում դրանք մեծ ծավալների են հասնում, բայց ամեն դեպքում կա պետական մոտեցում։ Այստեղ նույն չափով պետք է նաև համայնքային մոտեցում, անհատական մոտեցում ի վերջո։ Մարդը ինքը պետք է շահագրգռված լինի իր համար պայմաններ ստեղծելու, իր իրավունքները պաշտպանելու։ Հայտնի խոսք ասում է, թե դու չգիտես քո իրավունքները, ուրեմն այն չունես։ Ան Սարգսյան, դուք ասացիք, մենք խոսեցինք թափանցիկության մասին, հասարակության ու մարզպետանի կապի մասին, ղեկավարում եք բավականին լուրջ աշխատակազմ ու պատասխանատվություն եք կրում նաև այդ աշխատակազմի որակական հատկանիշների համար։ Ինչ գնահատական կտակ այսօրվա ձեր ապարատի բոլոր այդ բաժինների, վարչությունների որակական առումով ինչ գնահատական կտակ, ինչպիսին են, արդյոք բավարարում են։ Միանշանակ բավարարում են եւ չկանթերություններ իհարկե կան, չի կարող գիտեք լինել 160 հոկեանոց հիմնարկություն, որտեղ թերություններ չլինեն։ Մեր մոտ գիտեք քաղաքացիական ծառայության մասին օրենքով է մեծ մասը մեր աշխատակազմի, այսինքն ամբողջ աշխատակազմը, բացի մարզպետի աշխատակազմից, որոնք հայցողական պաշտոններ են, հիմնականում քաղաքացիական ծառայողներ են, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ծառայության մասին օրենքը ինքը համակարգում է այդ ամբողջ ոլորտը։ Բնականաբար անձից շատ բան է կախված, ինչքանով կարող է աշխատել, ինչ ես դու պահանջում նրանից։ Ես պետք է նշեմ, որ վերջին տարիներին մեր մարզպետարանում պահանջները շատացել են, մեր մոտեցումները այլ են, եւ մարզպետի մոտեցումը եւ գրեթե ոչ, ամենայն պատասխանատվությամբ ձեզ հայտարարում եմ, գրեթե ոչ։ Այ կարող են մարզպետարանում նայել, չգիտեմ, մարզպետի բարեկամներին, բարեկամներ կարող են նայել, մենք այդ առումով թափանցիկ ենք, մեր կայքում տեղադրված է մեր ողջ աշխատանքը, ինֆորմացիան մեր աշխատանքի մասին, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ մենք ավելի շատ ուշադրություն դարձնում ենք մարդու որակին, աշխատելու ունակությանը։ Իսկ սերնդափոխությունը ինչպես է կատարվում, կատարվում է թե ոչ։ Միանշանակ կատարվում է, եւ ես ավելի շատ դրանից եմ ուրախ։ Գիտեք, սերնդափոխություն կատարելը քաղաքացիական ծառայության համակարգում մի փոքր դա մեր գործը չէ, որովհետև տրվում է հայտարարություն, լինում է մրցույթ, յուրաքանչյուր ոք Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարող է մասնակցել այդ մրցույթին, հաղթել այդ մրցույթում։ Ուղղակի մենք հնարավորինս շեշտը դնում ենք ավելի երիտասարդ կադրերով մարզպետարանը թարմացնելու, որովհետև ի վերջո ինքը որպես տարածքային կառավարման մարմին թիվ 1 պատասխանատվությունն է կրում ամբողջ մարզի տնտեսական, քաղաքական, մշակութային, սպորտային բոլոր ոլորտների համար։ Ան Սարգսյան, մեր հերոստատիտողը այսօր կարող է վստահ լինել, որ եթե որևէ մրցույթ հայտարարվի ու համապատասխան որակական հատկանիշներով օժտված լինի երիտասարդը, ինքը հնարավորություն ու կունենա։ Տեսեք, մրցույթի համար կան չափորոշիչներ, ենթադրենք քաղաքացիական ծառայության ստաժ, աշխատանքային ստաժ, կրթություն, բայց եթե կադրը նոր է ու այդ քաղաքացիական ծառայության ստաժը չունի, ուրեմն մրցույթի մասնակցել չի կարող, յուրաքանչյուր պաշտոն ունի իր պաշտոնի անձնագիրը, որտեղ հստակ նշում են այն չափորոշիչները, որ այդ պաշտոնը կարող է զբաղեցնել համապատասխան անձը, եւ բնականաբար մրցույթային հանձնաժողով է ստեղծվում, մրցույթային հանձնաժողովի կազմում լինում են նաեւ քաղաքացիական ծառայության անաչառ մրցույթներ, թափանցիկ եւ բաց։ Լսենք հաջորդ հարցը։ Ընդունեմ։ Խնդիրներ։ Ես ինքս գործազուրկ եմ, բարձագույն կրթությամբ, բայց չեմ էլ կարող դիմել, որտեղ գիտեմ, որ դրական պատասխան երբևէ չեմ ստանա։ Պատասխաններ։ Տեսեք, ինքը ում պետք է դիմել, այդ եմ ուզում հասկանամ, այստեղ դիմելու խնդիր մենք չունենք։ Մեր այստեղ հարցը ձեզ է ուղված, երևի քաղաքացին իսկապես գործառույթներին տեղյակ չէ, բայց միանշանակ քաղաքացու խոսքից երևաց, որ ինքը ընդհանրապես գործառույթներից տեղյակ չէ, կամ կարող է տեղյակել, ուղղակի չուզեց ասի, չեմ ուզում այդպես մի փոքր սուր մոտենալ։ Ամեն դեպքում ես ասեմ, եւ ուսուցչի, եւ բժշկի,
եւ քաղաքացիական ծառայության պաշտոններ զբաղեցնելու համար լինում են մրցույթներ, որոնք դրվում են եւ մեր կայքում, եւ քաղաքացիական ծառայություն ուրեմն թերթը ունի իր կայքը, որտեղ եւս ամբողջությամբ դա բաց եւ թափանցիկ է, ինչպես նաեւ վերնշված իմ բոլոր մասնագիտությունները։ Յուրաքանչյուր քաղաքացի, ում չափորոշիչները համապատասխանում են նշված պահանջներին, կարող է մասնակցել մրցույթին, հաղթել կամ չհաղթել, նշանակվել կամ չնշանակվել։ Այստեղ ես որևէ խնդիր չեմ տեսնում, որովհետև ես նորից եմ կրկնում, այսօր այդ դաշտը այնքան բաց եւ թափանցիկ է, որ ուղղակի չիմանալ այդ մասին ես չեմ կարծում, որ չեն լինում դեպքեր, երբ օրինակի համար այ ոնց որ ուսուցիչեր կինը դուք մարզպետանը միգուցե թափանցիկի աշխատում մրցույթները հայտարարում են, բայց տնորենները կամ արդեն ներքևի ուղակներում կատարվում է ինչ-ինչ ծանոթ բարեկամ խնամի տարբերակով ընդրուծում ու ես ոչինչ չեմ բացառում, ես ոչինչ չեմ բացառում, եւ եթե նշեմ, որ դպրոցներում դա չկա, ճիշտն ասած արդար չի լինի, բայց ես պետք է նշեմ, որ եթե վերջին մի քանի տարիների ընթացքում դուք ուշադիր եք եղել մարզպետանի գործունեությանը, մարզպետի պահանջը շատ հստակ է եղել, որ պետք է այդ արատավոր երևույթը վերանա։ Բայց եկեք նայենք հարցին մյուս տեսանկյունից, եթե ես մանկավարժեմ եւ դպրոցի տնորեն, իմ կինը մանկավարժ է, իմ երեխան մանկավարժ է, արդյոք ես նա իրավունք չունի դպրոցում աշխատելու։ Տեսեք, այստեղ խնդիրները շատ են, մյուս կողմից էլ այլ գործերի ես ոչինչ չունեմ ասելու, բայց եթե եւ որպես կանոն մանկավարժների ընտանիքում ծնվում են մանկավարժներ, կրթություն են ստանում հետագայում, իմ օրինակով կարող եմ ասել, հիմա ենթադրենք մայրս դպրոցի տնորենն էր, ես ինչ պետք է աշխատեի դպրոցում, այստեղ խնդիրը այլ է, այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ ուղղակի պետք է բոլորին տրվի հնարավորություն։ Պարզ բան է, գիտեք, որ բոլորը ուզում են աշխատել, ենթադրենք Վանաձոր քաղաքում կենտրոնական դպրոցում, ունենալ շատ դասաժամեր, ստանալ բարձր աշխատավարձ, բայց մասնավորապես մենք սահունանցում արինք մանկավարժներին, ես ինքս լինելով մանկավարժ երկար տարիների բավականին, ապրելով մանկավարժի ընտանիքում, մանկավարժը դա կոչում է, դա ի վերուստ տրված կոչում, եւ ամեն մարդ չէ, որ իրանք ունի այդ կոչումը կրելու, այստեղ էլ մոտեցումը պետք է լինի շատ լուրջ, եւ ինքը բխում է նաեւ մեր երկրի կրթական ծրագրերից, ինչ կրթական ծրագիր ունես դու, ինչպես ես դամատուցում աշակերտին, այսօր մենք գիտեք ունենք 200-ից, եթե չեմ սխալվում, ավելի թափուր մանկավարժների աշխատատեղեր մանավանդ գյուղական շրջաններում, որոնք մեծ սիրով կարող են իրենք ծանոթանալ մարզպետարանից, որտեղ ունենք թափուր տեղեր, ինչ պայմաններ կան, եւ մենք ուղղակի կողջունենք, եթե որևէ մեկը ցանկանա գնա աշխատելու այնտեղ։ Այս Սարգսյան, խոսեցինք մանկավարժներից, խոսենք հիմա արդեն ներառական կրթություն ստացող երեխաների մասին եւ վերակազմավորման մանկատների ներառական դպրոցների դրական կողմերի մասին, երևի թե հիմա ճիշտ կլինի մի փոքր դուք ասեք, բայց նաեւ կան բացասական կողմեր, որոնք որ ասեք, հաշվարկված են այդ ամենը, ինտեգրվում են երեխաները արդյոք, ուր են գնալու մանկատան երեխաները, ինչ է սպասվում նրանց ապագայում, արդյոք մտածել են այդ երեխաների հոգեբանական ու սոցիալական ինտեգրման մասին այդ որոշումը կայացնող կառույցները։ Տեսեք, ԱՄՆ-ի նախագահներից մեկ ուղղակի չեմ հիշում, ու մի հետաքրքիր միտք ունի, ասում է, եթե ուզում ես քննադատվել եւ թշնամիներ ունենալ, բարեփոխում արա, բարեփոխում արա։ Յուրաքանչյուր բարեփոխում մեր երկրում խիստ հաշվարկված է, որովհետև առանց այն էլ մեր երկրի սուղ միջոցները շռայլելու, այսպես անտեղի ծախսելու, մենք ուղղակի դա մեզ համար չի կարող լինել ճիշտ տարբերակ, դրա համար յուրաքանչյուր քայլ առաջինը բխում է մեր տվյալ խավի շահերից, երկրորդը երկրի շահերից, սա միանշանակ։ Մեր երկրում ներառական կրթությունը մուտք գործել է 2009 թվականին, մենք Լոռու մարզում, Վանաձոր քաղաքում, թիվ 18 դպրոցում ունեցել ենք առաջին դպրոցը, մինչև 2017 թվականի սեպտեմբեր, երբ որ մենք անցանք համընդհանուր ներառական կրթության, մենք ունեինք արդեն 24 դպրոց, այսինքն տեսեք ինչ են խոսում թվերը,
թվերը խոսում են, որ 2009 թվականին ունեցել ենք առաջինը, 2010-ին 3 դպրոց, 12-ին 5 դպրոց։ Անհրաժեշտությունը կա։ Այսինքն մենք քայլ առ քայլ ենք գնացել սրան։ Եվ երբ որ արդեն մենք ունեցել ենք 24 դպրոց եւ նաեւ մարզի բոլոր տարածաշրջաններում, մենք արդեն հասկացանք, որ կարող ենք անցնել համընդհանուր ներառական կրթության քաջ գիտակցելով, որ ունենալու ենք խնդիրների մի մեծ փունջ։ Բայց Մարզպետի հանձնարարությամբ մենք միջազգային կառույցների եւ աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարության հետ կազմեցինք մեր մարզի տրանսֆորմացիոն պլանը սոցիալական եւ կրթության ոլորտում։ Մենք ունեինք Վանաձորի մանկատունը 65 սաներով, մեր գիշերօթիկ դպրոցը, խնամքի կենտրոնը, այսպես ասեմ, 104 երեխայով, Սպիտակի թիվ 1 հատուկ դպրոցը 46 եւ Վանաձորի թիվ 1 հատուկը 78 երեխաներով։ Եվ խոսքը այստեղ 200-ից ավելի երեխաների մասին է, եւ յուրաքանչյուր երեխա մի ճակատագիր է։ Յուրաքանչյուր երեխա, մեր մոտեցումը այս դեպքում եղել է խիստ անհատական։ Յուրաքանչյուր երեխայի կարիք գնահատվել է, սոցիալական ծառայությունների կողմից, դեպ բարողների կողմից եղել է դեպքի վարում, համագործակցելով մարզպետարանի համայնքների հետ, առողջապահության հետ, ամենակարևորներից մեկը։ Եվ արդյունքում մենք յուրաքանչյուր երեխայի համար ունեցել ենք սոցիալ հոգեբանական վերականգնողական անհատական պլաններ մեր գործողությունները ճիշտ մշակելու համար։ Ինչ կտա դա երեխաներին։ Առաջին հերթին որևէ մեկը ոչինչ, ոչ ձեզ, ոչ ոչ մեկին չի կարող համոզվել, որ հաստատությունը ընտանիքից ավելի լավն է։ Սա մեկ։ Երկրորդը, երեխան մեծանալով ընտանիքում ինքը առավել իր զարգացման առումով, ես հաջորդ հարցը ձեզ զգում եմ արդեն, զարգացման առումով ավելի առաջընթաց է ապրում։ Ես քավլիցի չեմ ուզում թերագնահատել մեր հաստատությունների աշխատանքը, խոնարհում եմ բոլորի առջև, հայտնում եմ իմ շնորհակալությունը իրենց այդ բավականին դժվար աշխատանքին։ Բայց ամեն դեպքում դրանք հաստատություններ են, բայց գիտեք, ամեն ինչ իր ժամանակին է պետք։ Ժամանակին, այո, մեր պետությունում պետք են եղել եւ մանկատներ, եւ գիշերօթիկ հատուկ դպրոցներ եւ գիշերօթիկ հաստատություններ, բայց ի վերջո ժամանակները փոխվում են, զարգացումը լինում է այլ աստիճանի վրա, եւ այսօր ունենալ այս տիպի մանկատներ մեր երկրում այլևս հարիր չէ։ Մենք մանկատների փոխարեն ունենք այլ ընտրանքներ. Ա որդ է գրում, Բ խնամատար ընտանիք, որի միջայլոց մեր մարզում դեռևս կա 2005 թվականից, եւ շատ արդյունավետ, նույնիսկ մենք արդեն խնամատար ընտանիքի երեխա ենք ամուսնացրել, թորնիկ ունենք արդեն, ինչի մասն է խոսքը։ Երրորդը, ուրեմն, խնամակալ ընտանիքներ, եւ վերջապես ծայրահեղ դեպքում, երբ որ մենք այս տարբերակներից որևէ մեկը չենք ունենա, մենք մարզում կունենանք փոքր մանկան տներ, 10 հոգեանոց։ Ռիսկերը 60 հոգեանոց հաստատությունում մի այլ են, 10 հոգեանոցում մեկ այլ է։ Վերահսկել ամեն ինչ ավելի հեշտ կլինի։ Միանշանակ։ Եվ անհատական մոտեցում ցուցաբերել յուրաքանչյուր երեխայի նկատմամբ։ Պարոն Սարգսյան, եւս մի վտանգ կա, եթե նախկինում խնամատար ընտանիքը երեխային վերցնում էր իր խնամքի տակ, որովհետեւ ինքը ցանկանում էր։ Այո։ Որթե գրել չէր կարողանա ինչ-ինչ պատճառներով, բայց կվերցներ։ Կարողանար։ Կամ կկարողանար։ Հիմա շատերը կարող են շահից ելնելով գնալ այդ քայլին։ Ու երեխաների համար դա ավելի մեծ վտանգ է, քան 60 հոգեանոց մանկատան ապրելը։ Խնամատար ընտանիք ընտրելը ինքնանպատակ չէ։ Մենք այս պահին արդեն իսկ ունենք 43 վերապատրաստված, մարզպետարանի կողմից հաշվառված, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից վկայագիր ստացած 43 խնամատար ընտանիքի թեկնածուներ։ Շահ չկա այդտեղ։ Միանշանակ ոչ։ Ես չկան վտանգներ, որ կլինեն նման դիտակներ, որ վտանգներ նույնիսկ ընտանիքում կարող են լինել կենսաբանական։ Եվ կան։ Այս դեպքում մենք խիստ ընտրություն ենք կատարում։ Չափահուշիչները շատ խիստ են։ Եվ երբ որ ես ուղղակի հիմա ժամանակի առումով ես չեմ ուզում ընթացակարգը բացատրել, եթե չեմ սխալում, մի անգամ ես ձեր հյուրն եմ եղել եւ այդ ընթացակարգը ես բացատրել եմ։ Ես ձեզ վստահեցնում եմ 90%-ով, որ այդ ընտանիքները ընտրված են ամենայն մանրամասնությամբ։ Նույնիսկ մենք հաշվի ենք առել, եթե օրինակ կենսաբանական ընտանիքի դեպքում տնակողմ ապրող ընտանիքին դու չես կարող գնալ երեխային վերցնել, այս պարագայում մենք հաշվի ենք առնում նաև սկսած բնակ մակերեսից, վերջացրած հոգեբանական վիճակով։
հատուկ վերապատրաստումներ են անցել այդ ընտանիքները մասնագետների կողմից։ Նոր միայն նրանց տրվել է վկայագիր, ընդ որում դա լինելու է շարունակական, եւ երեխաները, որ ընտանիք են տալիս, հենց այնպես ինքնանպատակ չենք տալիս ու դրանով ավարտում։ Միանշանակ համայնքների կողմից, սոցիալական դեպբարողների կողմից, եթե հարկ է լինում նաեւ մարզպետանի աշխատակազմի համապատասխան ստորաբաժանումը, ինքը վերահսկողություն է իրականացնում խնամատար ընտանիքի նկատմամբ։ Այս Սարգսյան, լսենք հաջորդ հարցը։ Այո։ Խնդիրներ։ Ճիշտ ասած, ես իրականում երկու հարցն ունեմ, դրանցից մեկը այն է, որ որն է պատճառը, որ սոցիալական աշխատանքի մոդելը մեր մարզում դեռևս չի զարգանում, և երբ պիտի ներառական կրթությունը համապատասխանի միջազգային նորմերին։ Պատասխաններ։ Մենք մի քիչ խոսեցինք ներառական կրթության մասին։ Ես նշեցի, որ Քայլ առ քայլ հավականին մեծ խնդիրներ մենք ունենք, սկսեմ նրանից՝ դպրոցների հարմարեցում հաշմանդամություն ունեցող երեխաներին։ Բայց այստեղ ես ուզում եմ մի շատ կարևոր բան փաստել։ Մեր հարգարժան գործընկերները, մասնավորապես միջազգային կառույցները, հասարակական կազմակերպությունները, մի տեսակ ներառական կրթությունը դիտում են միայն հաշմանդամությունով։ Բայց դա այդպես չի։ Հարգելիներս, դա այդպես չի։ Մենք այսօր, ես փորձեցի նայել մեր վերագնահատումները, մենք ընդամենը այս պահին մեր դպրոցներում, այս պահին ունենք ընդամենը հաշմանդամություն ունեցող 15-16 երեխաներ։ Աստված այս թիվը պակասի, բայց այս պահին ունենք դա։ Մեր հիմնական ներառականության գաղափարը չի կայանում հաշմանդամության մեջ։ Մենք ունենք 8 տիպի չափորոշիչներ երեխաներին գնահատելու, որի մեջ մտնում են լսողություն, տեսողություն, հնչյունահնչյութային խնդիրներ, հուզակամային խնդիրներ, ուսումնական ունակությունների յուրահատուկ խանգարումներ, մտավոր թեթև խնդիրներ, ծանր խնդիրներ, աուտիզմ, մանկական ուղեղ, և սա բերել և միայն դնել հաշմանդամության վրա ուղղակի արդար չի։ Բայց ասեմ նաև, որ մեր դպրոցները, այո, մոտ 90%-ը հարմարեցված չի, որտեղ հիմնականում խորհրդային ժամանակներից։ Իսկ երբ է նախատեսվում։ Ուրեմն յուրաքանչյուր դպրոցում այսօր աշխատանքներ կատարելու ժամանակ միանշանակ հաշվի առնում, թե կա հարթակ, դռների լայնություն, մատչելիություն։ Մեր հարստվողը միջազգային չափանիշները ասելով, մենք այսօր դրանից հեռու ենք դեռևս, որովհետև միջազգային չափանիշներով կոնկրետ հաշմանդամ երեխային պետք է տվյալ հաստատության 80%-ը հասանելի լինի։ Այս պահին իհարկե մենք ունենք մի քանի դպրոցներ, որոնք հարմարեցված են հաշմանդամության համար, և բնականաբար ես իմ մեր հանդիպման սկզբում նշեցի, որ մենք խնդիրները դնում ենք մեր առջև, քննարկում ենք, նոր սկսում ենք լուծման ուղիներ փնտրելը։ Միանգամից այսպես գնալ միջազգային ստանդարտի արդար չի, մենք պետք է հասկանանք ինչ ռեսուրս ունենք և ինչքանով կարող ենք տարեստարի բարելավել վիճակը։ Բայց եթե ես ավելի անկեղծ լինեմ իմ անձնական կարծիքի մեջ, ինձ այդքան էլ չի հետաքրքրում այդ վիճակը հասանելիության։ Գիտեք, ինձ ավելի շատ կադրերն են հետաքրքրում։ Ինչ կադրեր մենք ունենք, որոնք կարող են այս երեխաների հետ ճիշտ աշխատել։ Սուրդո մանկավարժ, լոգոպեդ, տիֆլո մանկավարժ, օլիգոֆրեն մանկավարժ, որոնք տարբեր մենք ունենք, բայց շատ քիչ են։ Հիմա ինչ են մենք անում։ Շատ գործազուրկներ ունենք, բայց որակյալ կադրերի պակաս ունենք, ոնց հասկանում։ Միանշանակ, եւ ամեն տեղ ընդ որում։ Ես ձեզ ասեմ, որ բոլոր ոլորտներում մենք որակյալ կադրերի պակաս համարյա թե ունենք, որովհետեւ գիտեք, որակյալ կադրը, որակյալ կադրին պահելն էլ այդքան հեշտ չի, որակյալ կադրին պետք է վճարես։ Պահանջներն են մեծ։ Պահանջներն են մեծ, և նա գնում է այնտեղ, որտեղ մենք այսօր հասարակական կազմակերպություններում և միջազգային կառույցներում, գիտեք, շատ որակյալ կադրեր ունենք, բայց քանի որ այնտեղ պահանջները ավելի ուրեմն հեշտ են լուծվում իրենց պահանջները, բնականաբար մարդիկ գնում են այնտեղ, ասենք ազատ աշխատաժամանակ, բարձր աշխատավարձ, և այլ և այլն։ Ես համոզված եմ, որ իհարկե մենք էլ ենք դրան գնալու ի վերջո պետական կառավարման ապարատում, և նաև ուզում եմ մի շատ կարևոր քայլ նշել ներառական դպրոցների մասով, որը նորից որոշվել է մարզպետանում քննարկումների ժամանակ, և ինչու՞ չէ, հաշվի առնելով ինչ որտեղ նաև միջազգային փորձ է այս պարագայում։ Տեսեք, մենք մարզպետի հանձնարարականով հիմա հավաքագրում ենք վերենշած մասնագետներին։ Մենք ունենք դպրոցներ, որոնք քիչ թե շատ հարմարեցված են երեխաների համար, մենք ունենք ներառական սենյակներ արտադպրոցական կրթության համար, և այլ, և այլն։ Մեր ամենա, երբ որ մենք այս
կադրերին կհավաքենք, փորձելու ենք, հիմա մեր մոտ արդեն գնում են կարիքի վերագնահատումներ։ Մեր մոտ ես մոռացան նշեմ նաև, որ մեր երկու հատուկ դպրոցները վերակազմավորվեցին հոգեբանամանկավարժական գնահատման տարածքային կենտրոնների։ Եվ այսօր մենք մարզում ունենք Վանաձորի կենտրոնը Ալավերդի մասնաճյուղով, Սպիտակի և Ստեփանավանի ուրեմն կառույցները։ Այստեղ էլ ունենք մասնակադրերի խնդիր։ Տեսեք, կադրերի խնդիրը ամենուր է։ Այստեղ էլ մենք պետք է ունենանք, որովհետև նրանք գնահատում են երեխան։ Եվ ինչ արեցինք մենք այս բարեփոխումը մեր երկրում, հետևյալներ հետապնդում։ Նախկինում երեխային էին տանում կենտրոն գնահատելու, այսինքն երեխան կտրվում էր իր միջավայրից, առանց այն էլ խնդրով երեխան ավելի էր։ Հիմա հակառակն է, մասնագետը ինքն է գնում դպրոց, որպեսզի երեխային գնահատի իր միջավայրում։ Եվ գնահատման երեք օղակ, առաջինը դպրոցն է, մեր բոլոր դպրոցի մասնագետները վերապատրաստվել են, երկրորդը դա տարածքային կենտրոններն են, և երրորդը Երևանի գլխամասն է, ինչպես ասում են։ Հիմա այս պահին այսօր մեր աշխատակիցները ինձ ասացին, որ արդեն 200 երեխա վերագնահատվել են, բայց մենք ունեինք մոտ 600 երեխա։ Ես համոզված եմ, որ մենք հունվարի վերջ արդեն կունենանք վերջնական պատկերը, և երբ որ մենք կկոնսոլիդացնենք մեր մասնագետներին դպրոցներում, կաշխատենք խնդիրներով երեխաների ծնողների հետ աշխատել, որտեղ մենք մասնագետ ունենք, երեխային ուղղորդենք այնտեղ։ Եղավ հարցի լուծում, եղավ, իսկ եթե նստեին, գիտեք, չկա, ես գիտեմ այդ խնդիրը, գյուղերում ինչ ենք անելու, խնդիր ունենք, Եվ այլ կան այդ խնդիրները, բայց մենք բոլոր խնդիրների լուծման ճանապարհները փորձում ենք գտնել, փորձում ենք ճիշտ ձևով կարողանալ ուղղորդումանել, որպեսզի երեխան ու ծնողն էլ չտուժեն։ Լսենք հաջորդ հարցը։ Խնդիրներ։ Ես նպաստ չեմ ստանում, գնացել էի դիմում էի գրել, որ տուն տան, ես տնակում եմ ապրում, ինձ ֆինանսով օգնեն, հնարավորություն չունեմ, ինձ օգնող չունեմ, ինձ օգնեն։ Այսինքն դուք ուզում եք, որպեսզի ձեզ աջակցեն դրամատանը։ Հա։ Պատասխաններ։ Ես այդ առումով էլ պետք է ասեմ, որ քաղաքացիները մարզպետարան ոչ միայն մարզպետի ընդունելության օրն են գալիս, այլ մեր դռները միշտ բաց են քաղաքացիների առջև, և իրենք տարբեր խնդիրներով գալիս են։ Պարտադիր չէ, որ մենք ինքներս աջակցենք, մենք նաև ուղղորդում ենք քաղաքացիներին։ Նախ առաջին հերթին պետք է հասկանանք, ինչ խնդիր ունի քաղաքացին, նպաստի բնակարանի, և ճիշտ ուղղորդենք։ Ես կառաջարկեմ, որ մեր հարգարժան բնակիչը գա մարզպետարան, մենք ընդունենք, հասկանանք, ինչ խնդիրներ ունի, և փորձենք հնարավորության սահմաններում օգնել։ Ուզում եմ գնահատեք այսօրվա մարզպետարանի, առհասարակ մարզի աշխատանքը որպես լորեցի հասարակության անդամ բնակիչ։ Բնականաբար ձեր ասածը 100%-ով անել չեմ կարող, և տեսեք, ընդհանրապես ես պետական կառույցի աշխատանքը գնահատում եմ, ինչքանով է ինքը մասնակցում մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունների և կարողանում դա կիրառել մարզում։ Իմ գնահատականը, և որպես նախկինում բաժնի պետ, և որպես ներկայումս աշխատակազմի ղեկավար, և ընդհանրապես իմ գնահատականը մեր շենքին, մարզպետին և մարզպետանի աշխատակազմին, որպես լորեցի կայանում է, որպես լորեցի կայանում է հետևյալում։ Ես որպես լորեցի լինելով էլ գյուղում հետևել եմ ընդհանրապես, տարբերությունը շատ մեծ է նախկինի և ներկայի միջև, և բնական է դա այդպես էլ պետք է լիներ, որտեղ կյանքը առաջ է գնում։ Ես գնահատում եմ, թե ինչքանով ես դու կարողանում մասնակցել, ենթադրենք, ենթաօրենսդրական կամ օրենքների փոփոխությանը, որովհետև առաջին հայացքից թվում է, թե ազգային ժողովն է, չէ՞, օրենքի, բայց այդպես չի, մինչև ազգային ժողով հասնելը, այդ օրենքի նախագծերը բավականին մի մեջ շղթա են անցնում, ես առաջինը, իսկ այդ առումով Փառք Աստծո մեր մարզպետարանը առաջինն է, բառիս ամենաբուն իմաստով։ Երկրորդը, թափանցիկության մասին դուք խոսեցիք, այ երբ որ գյուղեր ես գնում և քեզ չեն ճանաչում, ի պաշտոն է դու այդ գյուղ չես գնում և քեզ չեն ճանաչում, և խոսում են քո մարզպետարանի, քո մարզի ղեկավարի, քո կառույցի մասին, և դրական խոսքեր ես լսում, դա արդեն ամենամեծ գնահատականն է։ Երբ որ մարդը վստահում է քեզ, երբ որ մարդը մտնելով մարզպետարանի շենք, հասկանում է, որ
ճիշտ է կարող է իր խնդիրը ամբողջությամբ չլուծվել, բայց գոնե դրական պատասխան ստանալու է, դրական վերաբերմունք ստանալու է։ Գիտեք, երբեմն, երբ որ մարդու հետ նստում եւ ուղակի զրուցում ես, լսում ես իր խնդիրը, այդ մարդը կարող է շատ թեթևացած դուրս գալ քո մոտից, շնորհակալություն հայտնելով։ Եվ վերջերս ես պետք է նշեմ, որ ես մասնակցում էի մի դասընթացների, որտեղ ներկայացնում էին աշխարհի 4 երկրի քաղաքացիական ծառայության փորձը։ Գիտեք, Բելգիայում քաղաքացիական ծառայողի մեջ առաջինը գնահատում են հոգեբանական վիճակը, մարդու հոգեբանական վիճակը, եւ երկրորդ այդ մարդու աճելու միտումը։ Այսինքն, եթե դու տարեստարի չկարողացար աճ գրանցել քո աշխատանքում, դա հիմք է քեզ աշխատանքից ազատելու համար։ Ինչու սա նշեցի, որովհետեւ մենք այդ դասընթացները լսել ենք Երևանում, մեր երկրում եւս դա փոփոխման ճանապարհին է, եւ ես համոզված եմ, որ հետագայում մենք կունենանք ավելի որակյալ մասնագետներ։ Լոռու մարզպետարանը վերջին 6-7 տարիների ընթացքում ավելի է իր աշխատանքների որակը բարձրացրել, նույնիսկ ես կարող եմ ասել, որ կան գործառույթներ, որոնք մերը չեն, բայց մենք երբեք մեր ու ձեր չենք ասել, մենք երբեք չենք ասել, գիտես համայնք, սա քո գործառույթն է, մենք չենք անելու, գիտես դպրոց, սա քո գործառույթն է, մենք չենք անելու։ Մենք աշխատել ենք հնարավորինս մասնակցային կառավարում իրականացնել, մասնակցային կառավարում, այնպես էլ չի, որ մարզպետանը պետք է լինի, չգիտեմ, յուրականչուր, չի կարող այդպես լինել։ Եթե մարզպետանը ճիշտ չհամագործակցի համայնքների, հասարակական կազմակերպությունների, ԶԼՄ-ների, ոստիկանության, չգիտեմ, այլ-այլ օղակների հետ, աշխատանք չի կարող լինել։ Ես շնորհակալ եմ ձեզ, պարոն Սարգսյան, հետաքրքիր ու բովանդակալ զրույցի համար։ Մենք էլ հույս ունենանք, որ խնդիրներն ավելի քիչ կլինեն ու դրական բաների մասին ավելի շատ կկարողանանք խոսել։ Մեր հյուրներ Նարեկ Սարգսյանը։ Վերլուծություններ, խնդիրներ, պատասխաններ։